ամանորյա պահերը պետք է որակով ֆիքսել։ Քեզ հարկավոր է 25 մեգապիքսել։ Ամեն ինչ դառնում է պարզ ու գեղեցիկ, եթե դու ունես երակի խցիկ։ Նոր տարին պետք է նորովի սկսես, քեզ պետք է Samsung A30S։ Պարզապես վերցրու Beeline-ից նոր Samsung A30S երեխցիկ սմարտֆոնն առանց ֆոկուսների եւ կանխավճարի, իսկ վճարել սկսիր հաջորդ ամսվանից։ Ստացիր նաեւ բացի ամենից 100 գիգաբայթ ինտերնետ Beeline-ից։ Beeline, շնորհավոր ամանոր եւ սուրբ ծնունդ։